Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոունը, այսօր թեման տենց քաղաքականոտ մի քիչ հնոտ անեկդոտներ, մի խոսքով գնացինք առաջ. Ալե ոբշում ես Եհովան, կապրել հրեշտակապետին ուղարկում է դոդի հետևից, ու որոշ ժամանակ անցնում եմ եկել էսի հետ է գալիս, սաղ ճգար չարթաս կապտուկների մեջ, արասում այ համբալ, ես ինչա վիճակը, ես ինչա եղել, արասում այ ցավը տանեմ, մտա, չը մտա, ախրանան բրնեց, ընենց տպեց, լգեց, լգոզեց, արու լվի կարեց, հետ գրգեց, արասում այ համբալ, հո չես ասե, ես եմ ուղարկե։ Արես դոդը ոպշում գալիս է Փաշինյանի մոտ, ու պարոն Փաշինյան, լսել եմ երեխեքին արագիլն է բերում, էդ ճիշտ է, Փաշինյանը խնդալով ասում է, հա, ճիշտ է, խի, մտե բան անենք ես բերեմ էլի։ Մեր դոդը գնում է Երուսաղեմ, ցույց են տալելի, ոբշում քաղաքի տեսարժան վայրերը, բան էս գիտը գալիս ասում է, այս բլրից երկինք բարձրացավ Հիսուսը, ահա այն մյուսից Մարիամ Աստվածածինը, իսկ այն բլրից, որի վրա հիմա մսկիթ է, երկինք է բարձրացել Մուհամեդ Մարգարեն, դոդը ֆռում ասում է, արա չեմ ջոգում, պաստորեն էսի կասմադրոմ, ահա։ Վերջին օրերին աղբի ծավալի աճը կապված է ձմերուկի սեզոնի բացման հետ, ուստի ժողովրդին խորհուրդ ենք տալիս, ուտել այն կլեպով։ Սերժը գալի գալու Սահակյանին ասում է, ապեր ասում է, քել բան անենք, փորձնականին հատ ընտրարշավ էլի կազմակերպենք, բացվենք էլի դրան, որ տենանք ինչ ենք անում, իսկ գալու Սահակյանին ասում է, հա ինչ անենք, ասում է, դե դու կլնես ժողովուրդը, ամբոխը, ես է կլնեմ ոպշում Սերժ Սարգսյանը, էլի ելույթ ունենամ, դու էլ ընդեղից ծափահարի գորը բան, ասում է, աղջիկը, ես գալու Սահակյանը աթոռը քաշում, նստում է Սերժը, ելում է, սկսում է, ես ես կանեմ ժողովրդի համար, ենք անեմ ժողովրդի համար, ես կանեմ, ենք անեմ, ես գալու Սահակյանը անում կոշիկը շպրտում է Սերժի գլխին, ես մետով էր արա, ամբոխի մեջից մեկը։ Սմար այն որ մտա բանկ մեծ տարերով գրած էր, մենք վստահում ենք մեր հաճախորդներին, արա բա որ վստահում եք էդ կրիչը խիա կապած պրոժինով։ Ասում է Փաշինյանը ընդեմ ՀՀԿ-ի թազա քայլեր ա ձեռնարկել, առաջնային պիտի թանկացնեն սապոնի գինը։ Արա ասում է դևը բռնում է, ոշում Քոչարյանին, Սերժին մեկել Աշոտյանին, Քոչարյանին ու Սերժին ուտում է, Աշոտյանին ասում է դու իրարա։ Այս նկարում մի բան են չի, տոլի լավ էլ էնա։ Որ ասում է, ես չեմ հասկանում, այդ Սուրենյանի խեն այդքան քննադատում է շոգերի համար, այդ մարդի ինչ մեղք ունի, ասում է, այդ նույնա, ոնց որ բռնաբարությունը լինի, Շամշանին բռնեն ասեն այ այլանդակ փչացած, դու չես համաչում։ Ռազմիկամյանը, որ երգ էր նվիրել Սերժին, այդ երգը պտի սենց սկսեր էլի, տղայա, տղայա, ինքը պտի տղայա։ Ասում է, Սերժն այդ երգի հետ կապ չունի, բայց գրել ենք, որ բռնի։ Ավոշում ես Աշոտյանն ու Շարմազանովը գնում են եկեղեցի, ես Աշոտյանը ասում է, Տեր Աստված, ախր ես արդար մարդ եմ, ասում է, եթե ես արդար մարդ չլեմ, թու այդ ոտերի մեխը պոգվի մտնի գլուխս, մեկել ես ոտերի մեխը պոգվում գալի մտնում ասրը չաչալ ես Շարմազանովը սկսում է խնդալ, ասում է, ադա տենը մեզ որ մաքուր չես էլի, արա դու էլ մաքուր չես, մեկել ես Աշոտյանն ասում է, Տեր Աստված, եթե ես մեխք եմ գործել, թու այդ աջթևիտ մեխն է պոգվի մտնի գլուխս, մեկել ես աջթևի մեխն էլ պոգվում գալի մտնում ես Աշոտյանի չաչալ, մեկել ես Շարմազանովն ասում է, արա Աշոտյան կարողան ենց անես էդ քեզ մարդու կցես, արա։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։